հաջորդությանը, խնդրում եմ վերջապես ինքնաբացառիկ հայտնեք եւ թողեք հուսույն գործում այլ դատավոր քննի, որովհետեւ եթե պաշտպանս նշում եմ, որ դուք չեք Երևան ամբողջական, ինձ համար դուք ամբողջական հենց չեք, եւ ես օրինակ եթե լինեի պարոն Երևանի տերը, ես կմիանայի այս միջնորդությանը, որպեսզի հետագայում նույնիսկ դեղադրական դատավորությունը կանստանի դեպքում, որպեսզի անաչառ դիտորդինով հասկացնել է չառաջանում։ Այո, այն դեռ միանում եմ գործընկերոջ ֆինանսիանը, կարճ կանդրադառնում հետագա հարցին, երբ որ ձեր կողմից դատական ակտ կայացրած է նման խորհրդի դատական ներդրեցին, այո, մենք քննարկել ենք ինքը նույնպես ընդդիր է տեսնում, այսինքն չի ասում, որ այստեղ նման ինչ-որ ասում է, որ ստանդարտ է, ասում է, որ այո, այստեղ բնապահականները բավականին խորն են եղել, հետևաբար այս իրավիճակում երրորդ անձը օբյեկտիվ դիտորդը միանշանը կհանգելի զարմանալ, որ դատարանը այսպիսի կարծիք հայտնել, որը չպետք է հայտնել։ Իմ համար ոչ մտածի ճերևը հետևյալն է, եթե հիմնալով հասկացի հարցը քննարկելիս դատարանը արդեն ուզում եմ հասկանալ, թե դատականության ավարտին վերջնական դատականակ կայացնելով դատանը ոնց արժանացնում է ձեր դատականները։ Մենք հիմա պայքարում ենք հենց այդ դատականների դեմ, կամ հանրան, նրանցի ձևակերպումներ, պայքարում ենք այդ ձևակերպումների դեմ, որ ձեզ ապացուցենք, համոզենք, որ չկա ձևակերպումներ, որ չի հիմնավորված ձևակերպումներ։ Հիմա դուք ես ուզում արտահայտում եք, որ կա։ Եթե հավատ դատականության ավարտին ասեմ, որ չկա, ես դժվարանում պատկերացնել, ինքնին այս հանգամանքը կասեցի դատականներու ամբողջ դատականությունը, եւ հետեւաբար կարծում եմ, որ այս միջնորդությունը հնարավոր է։ Ներկայացնելու դատականության շնորհակալություն։ Պատվաժան դատարան, ես բնականաբար միանում եմ գործընկերների կոնգրեսների ֆինանսական միջնորդությանը, ինչպես արդեն հասկացանք, այս միջնորդության հիմքում դրված է իրավիճի դատարանի որոշումը։ Այդ որոշումը համ կարևոր է այս հարցի լուծման տեսակետից, համ էլ կարևոր չի։ Կարևոր այնքանը, որքանով վերադասարանը հաստատեց, որ այստեղ դյուժն ինչ անմելության կանխավարկած հետ մենք գործում ենք, խախտման հետ գործում ենք, որտեղ որ արձանագրել է, որ խորապես է դատարանը անդրադարձել եւ գնահատական տվել այս կամ այն հանգամանքների, ինչը այո, օտարում անմելության կանխավարկածի խնդրի հետ կապված Արուսյան Ալեքսանյանի։ Եվ ինչու եմ ասում, որ սա կարևոր է, որտեղ վերջապես այդ հանգամանքը հաստատվեց, եւ ինչու կարևոր չի վերակնիչ դատարանի որոշումը։ Որովհետեւ անկախ նրանից վերակնիչը ինչ որոշում է կայացրել, ինչ որոշում չի կայացրել, անկախ նրանից հետագայում այս որոշումը պատճառ կհանդիսանա, որպեսզի դատարանը այլ դատական ակտերում նմանատիպ միջև վերջնական դատական ակտ կայացնել այդ կոնկրետ ձևակերպումներից խուսափի թե չէ, պատկերացնենք պայմանականորեն, որ վերակնիչ դատարանի որոշումը հիմք կծառայի, որպեսզի դուք հետագայում այլ դատական ակտերում որոշակի նման ձևակերպումներից խուսափեք։ Բայց հարցերությունը դրանից չի փոխվում։ Ձևականորեն ենթադրում եմ այս կամ այն ձևակերպումներից հետայիսում խուսափեք։ Սա կրկնում եմ ֆորմալ կողմնա հարց է։ Բայց արդյոք ներքուստ բովանդակային ձեր մոտ այնուամենայնիվ այս հանգամանքների վերաբերյալ կարծիքը փոխի։ Ես կարծում եմ ոչ, պատվաժան դատարան։ Կրկնում եմ, դուք ենք արհեստավորիչ դատավորն եք, որը որ այո, այս կամ այն դատական ակտերում դուք նման ձևակերպումներից հետայիսում խուսափեք։ Բայց հիմա չկա վստահություն, որ ֆորմալ առումով այդ հանգամանքները ապահովելուց հետո ներքուստ դուք այնուամենայնիվ ձեր մեջ համապատասխան հետևություններ կանեք, որ չէ որ ի վերջո դատականությունը դեռ չի ավարտվել եւ մեղավորության անմեղության մասին ես որևէ հետևություն այս պահին անել չեմ կարող։ Ես վստահություն չունեմ պատվաժան դատարան։ Ամբողջ քննքիրը հենց սրանում է գայանում, ես նույնպես հակված չեմ մտածելու, որ դուք կողմնակալ եք
այլ ոչ թե անկողմնակալ չէ։ Ես ավելի շատ հավատաց եմ այն մտքին, որ այո, երրորդ անձի տեսանկյունից դուք այդպեսին չեք երևում պատվրժան դրդերը։ Եվ դրանում մենք մեղավոր չենք։ Չեմ էլ ուզում ասեմ, որ մեղավորը դուք եք։ Բայց այնպիսի իրավիճակ է ստեղծվել, մենք այնպիսի դատական ակտ ունենք ձեր կողմից կայացված, որ անկեղծ ասած, ես որպես մասնագետ, ես որպես ինչու՞ չէ նաև այս գործով մեղադրյալ, ես ունեմ կանխատեսում այս գործի ավարտի վերաբերյալ։ Ես ունեմ կանխատեսում, իսկ դա ճիշտ է, որ ես ունեմ կանխատեսում։ Ամուսնատիրը նրանում է, որ արդարադատությունը, երբ որ մենք ասում ենք պետք է տեսանելի լինի, այդ որ երբ որ ասում ենք պետք է տեսանելի լինի, դա չի նշանակում, որ դատարանի գործողությունները ու դատարանի կայացրած որոշումները հետագա վերջնական դատական ակտով պետք է կանխատեսելի լինի մեր համար։ Ամուսնատիրը նրանում է, որ գործնականում երևի թե այսպես ասած խառնում են այս հասկացումը, ճիշտ չեն ընկալում այս հասկացումը։ Եվ որ ասում եմ, դատարանը պետք է կանխատեսելի լինի, արդարադատությունը պետք է կանխատեսելի լինի, դա նշանակում է, որ այդ օբյեկտիվությունը պետք է ապահովվի։ Այն ոչ թե այն չափ կանխատեսելի կամ այն հասկացության տեսանկյունից կանխատեսելի, որ մենք հասկանում ենք, թե վերջում միշտ դատական ակտը կայացվել է։ Ես միշտ պատկերացրել եմ, միշտ դիտակցել եմ, հասկացել եմ, որ դատարանը դա անկախ արբիտր է։ Եվ մենք դատարանի վարկածից երբեք չպետք է հասկանանք, թե վերջնական ինչ դատական ակտ պետք է կայացվի։ Ամբողջությամբ ինձ ասում են, դա մեզ դուր է գալիս, դա մեզ դուր չի գալիս, որպես փաստաբան դատախազքը միշտ այլ մասնակից, դա էական չի։ Հիմա ես եկել եմ նստել մի դատական ինստերի դահլիճ, ու ես գիտեմ, ինչու՞ չէ, որոշակի չափով կանխատեսում եմ, թե այս գործով ինչ վերջնական դատական ակտ է կայացվելու։ Հիմա ես պատվրժեմ դատարան, ձեր հետ չմրցելով, ինչպես մրցել դատախազին, չէ իսկապես է։ Ամուսնատիր են ծրանում, ես միանում եմ միջնորդությանը գտնում որ հիմնավորը։